հետաքրքրությունների նկատմամբ։ Վեհապար Հայրապետը դա մեր եկեղեցու սիմվոլն է, աստոցալն է, այն եկեղեցու, որը հազարամյակներ շառունակ, իսկ մեր եկեղեցին 1700 տարեկան չէ, մեր եկեղեցին 2000 տարուց ավել է, որովհետև մեր եկեղեցու հիմնադիր հայրերը դա Թադևոս և Բարդուղիմիոս առաքյալներն են։ Եվ բոլոր կարևորագույն վճռական պահերին մեր եկեղեցին է հային հայ պահել։ Ավայարի ճակատամարտումա եկեղեցին առաջնորդել, Ներսիապատի ճակատամարտումա եկեղեցին առաջնորդել, Հովանոս Նեցու շնորհիվ Վեհապար Հայրապետի, Հովանոս Նեցու ժամանակաշրջանումա եկեղեցին հային հայ պահել, Կիլիկիայումա եկեղեցու շնորհիվ եղել, ել չասեմ, որ ցեղասպանության ժամանակ մեր եկեղեցականները պայքարել են հայկականությունը ապահովելու համար, էլ չեմ ասում 10 թվականի Սարդարապատի ժամանակ, 2-րդ աշխարհամարտի ժամանակ, նույնիսկ մեր եկեղեցին տանկային շարասյունը հանգանակել, օժանդակել, ասես որտեղ հայությունը մնացել է հայ, եկեղեցու շնորհիվ, գրերի գյուտը դա եկեղեցու, ով է մեզ ու մաշտոցը, չգիտեք, եկեղեցին որ չլներ, գրերի գյուտը լնելու էր, հային հայ պահելը հայ առաքելական սուրբ եկեղեցին, ու այսօր Վեհապար Հայրապետի դեմ գնացողը գնում է Գրիգոր Լուսավորչի դեմ, գնում է Սահակ Պարթևի դեմ, գնում է Հովանոս Նեցու դեմ, Գրիգոր Տաթևացու դեմ, եկեղեցու զավակների Գրիգոր Նարեկացու դեմ, բոլորի դեմ, հայության դեմ, Եռաբլուրի դեմ, Ծիծեռնակաբերդի դեմ, ասեմ չեք զարմանում, սրանք առաջ օրով եկել են, կատարում են Բոլտոնի պլանը, Բոլտոնը եկել է 18 թվականին, սրանց ինչ է ասել, ասել է, որ հայ ժողովուրդը պետք է հրաժարվի պատմական կաղապարներից, պատմական կաղապարների մեջ որն է մտնում, Արցախը և մեր ավանդական բարոյական համակարգը, որի կենտրոնում է հայ առաքելական սուրբ եկեղեցին, նախկին հրամանատարների, Արցախի ազատագրողների կռի վարեցին, Արցախը հանձնեցին, Արցախ ազատագրողներին մի մասին բռնեցին, մի մասին վարկաբեկեցին, մի մասին սպանել տվեցին, հիմա էլ գործը հասել է եկեղեցուն, որովհետև եկեղեցին մնացել է միակ ազգային ինստիտուտը, որը չի կզել Նիկոլի առաջ և Նիկոլի տերերի առաջ, իսկ Նիկոլի տերերը դրանք թուրք, ադրբեջանական, չգիտեմ, սորոսական ասեմ, ինչ ասեմ, հակահայկական ուժերն են, ոնց կարանք լավ լավը թունում, բայց ամենի հետ համացայն են, քրիստոնեությունն ինքը խաչելությունից հետո հայրություն առնով կրոնն է, եկեղեցին նեզ բաներատեսել, Նիկոլն ու Նիկոլա պաշտերն ով են, կամ այդ ողորմելիները, որ դեմը կանգնում են։ Ոն Շարմազան, ամեն դեպքում այդ պայքարողներին այսօր Փաշինյանն անվանում է կղերաֆեոդալներ և պայքարն էլ կղերաֆեոդալական պայքար, ինչու է տպավորությունը իշխանությունների մոտ։ Գիտեք, Ներոնն էլ էր քրիստոնյաներին տարբեր ձև անվանում, էլի, Պետրոս և Պողոս առաքյալների դեմ Ներոնն էր պայքարում, բայց այսօր Ներոնին ոնց են հիշում, իսկ Պետրոս և Պողոս առաքյալները սրբացված են, Փաշինյանը գործում է 21-րդ դարի Ներոնի նման, ինչ եք ասել, ասինքն 21-րդ դարի Ներոնի գործողությունները շահունակողից ինչ եք սպասում, Ներոն, ներբարը դրանից է եկել, Ներոնն էլ էր իրան փառաբանված զգում, երբ որ Պետրոս և Պողոս առաքյալները հռոմում իր իշխանության օրոք մահապաճի էին ենթարկվում, բայց այսօր ամբողջ քրիստոնեական աշխարհը այդ առաքյալներով ապրում նաև, իսկ Ներոնի անունը դարձել է Սատանայի հոմանիշ, ես որ Նիկոլ Փաշինյանը լավ կանի, պատմություն սովորի ու պատմությունից դասեր քաղի, բայց որ դասեր չի քաղում, ասել եմ, Հայկը բելին հաղթելու է, այս շարժումով կլնի, ուրի շարժումով կլնի, ցավը տանեմ, ինչի մասին է խոսքը, չի կարող այդ ճարապարը լինի, չի կարող, բայց հայ ժողովրդին էլ կոչ եմ անում մարտանալ, միայն սրբազանի վրա չթողել այդ պայքարը, յուրաքանչյուրիս պայքարն է, ամեն մեկը սարտնանանք, միտինգներին 50-100 հազարներով գալիս ենք, բայց անհնազանդության ակցիաներին էլի պետք է յուրաքանչյուրը գանք, ցավները տանեմ, Facebook-ում լայք անելով հայերենիք չի փրկվելու, իսկ եկեղեցին եղել է կա ու կմնա հայ ժողովրդի հայության և աստվածային և ազգային արժեքների կրողը և առաջամարտիկը, ազգ
հայերենիկ, ոնց որ ասում են քաջալիս, որ ինչպես ասում են նշդը, իմ հոգին ունի զույգ կենարաններ, Աստված եւ հայերենիկ։